Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ 20 տարի ավել մենք ստեղ աշխատել ենք։ Հիմա սկսեմ նրանից, որ ինչ ստեղ հայ փոստում կատարվելա, մենք մեր միջոցներով վերևի կողմից ներսից չէ։ Անենց ծարկել ենք, վերանորոգել ենք տվել, որպեսզի ջուր չկաթա։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով մեզի անտեսում են։ Չէ որ մենք ստեղ ձեզ գումար տալով կարելի է մի քիչ ներդրում անել։ Ոչ մի անգամ ներդրում չեն անել։ Ոչ մի ձևով։ Ինչ արել ենք մենք մեր միջոցներով ենք արել։ Հիմա մենք երկու ժամանակ ունենք, ավել պակաս չեմ ուզում խոսամ, կամ ավել պակաս ինչ-որ բաներ չեմ ուզում ներկայացնեմ։ Երկու ժամանակ է հատվել փոխնախարարը։ Հիմա մենք սպասենք երկու։ Երկու հետո մենք արդեն որոշենք ինչ ենք անում, ինչ եւ ինչ ենք նախաձեռնում։ Այսինքն դուք ամեն ինչը պարտաճանաչ արել եք, կատարել եք, կատարել եք, հարկեք վճարել, օրինակ Նիկոլ Փաշինյան ասաց, իր մեզ երկիրը հարկ վճարել։ Արել եք դա։ Այդ ամենը հաշվարկելով ամեն ինչը վարվածա։ Ոնց հայ փոստը պահանջելա, այդ պահանջները արվել։ Բայց այսքան ժամանակ հաշվի չեն առել ոչ մեկից, չեն ասել, ստեղ մարդ կա, կարելի է հաշվի առնել իրանց խոսքը, իրանց ցանկությունը, իրանց ուզածը, հաշվի չեն առել ոչ մի բան։ Փաշինյան ասում է, սիրում ես երկիրը վճարի հարկեր, դուք վճարել եք այդ հարկերը պատճառով, բայց հիմա այս պայծրությամբ ձեր ձայնը կանգնած ենք ճաշտի առաջ։ Ճաշտի առաջ ենք կանգնած։ Այսպես կայլ ընտրանք կա, ի՞նչ են առաջարկում ես թերից։ Երկու փոխնախարարը մեզ ժամանակ տվեց, այսինքն ինքը փող երկու ժամանակ վերցրեց։ Հիմա մենք սպասենք երկու։ Երկու հետո արդեն մենք կորոշենք ի՞նչ ենք անում եւ ի՞նչա պատրաստվում մեզանից։ Ինչ կարող ենք անել։ Իսկ ընդհանրապես հանկարծակի եկել է, որ չէ, զգուշացվել է։ Բայց տարիներ շարունակ զգուշացրել են։ Դուրս եկեք, բայց չեն ասել։ Չեն ներկայացնել ոչ մի բան։ 20 տարի աստեղ ենք, 20 տարի հետ ենք լսում։ Շենքը վաճառվում է, վաճառվում։ Հիմա փաստացի վերջնական վաճառված է։ Արդեն Այդտեղ ով է գնարկը, ինչ հասարկելու է ստեղ։ Ռենշինը։ Ռենշինը։ Հյուրանոցը սարկելու։ Չէ, միջազգային առևտրի կետը։ Հյուրանոցը հետևը։ Հյուրանոցը լինում է հետևը։ Իսկ շենքը համաշխարհային կենտրոն, միջազգային առևտրի կենտրոն։